նավիգատորն է, որը MRT եւ կարտե հետազոտությունները անելուց հետո օֆլայն ռեժիմով գցում են իր ծրագրի մեջ, սինխրոնիզացնում է վիրացության ժամանակ արդեն սինխրոն տեսանելի 3D կարգավիճակով վիրաբույժը շատ մանրակրկիտ նուրբ վիրացում կարողանում։ Սա ևս այդ վիրացությունների ժամանակ օգնող մանրադիտակն է վիրաբուժական եւ CRM-ը, որը շատ կիրառում ունի մեծ նյարդավիրաբուժության մեջ, հիմնականում ողնաշարի եւ վիրացությունների ժամանակ հոսքով։ Մանրադիտակի MRI-ի ու ներքևի տարբեր ռեժիմներ են, թե տարբեր գործողությունների համար են։ Շատ մանրամասներ է չգիտեմ, բայց շատ սիրո սարքան։ Ինձ թվում է նաև ապագայից եկած ուսուցողական նպատակներով, հա, որ օգնականներն են վիրաբույժի նաև մասնակիցներն են, երկրորդ ասիստենցիայի ժամանակ, երկրորդ մեծ հավանականությամբ դրա համար պետք է լինի։